Կփորձեմ այսօր թեման բացեց Հետքը, շարունակեց ազգային ժողովում Գառնիկ Դանիելյանը եւ ոնց որ ավարտին է հասցնում Մեսրոպը Մանուկյան Պետրո Զառուկյանի հետ։ Անկեղծ ասեմ ձեզ, վերջերս տեսանյութ ուղարկեցին ձեր հրապարակած։ Սկզբից իմ տպավորությունն էր, որ այն կարգին հաղորդման այն սկեչերից է, այն որ երկու ծխած նստած իրար հետ խնդում են լուրջ։ Հետո որ սկսեցին նայել, ասի, «Արա, բայ, Մեսրոպն ախպեր»։ Հետո ասի, որ մերոնք ավականի են, էլի, ի վերջո, էլի։ Հարգելներս, լավ, հիմա եկեք ավելի կոնկրետ եւ լուրջ։ Ես հույս ունեմ, անկեղծ եմ ասում, էլի։ Երբ որ կեղտոտ կոշիկներով փորձում են մտնել բիզնեսի դաշտ, դա շատ զզվելի է։ Քաղաքականությունը քաղաքականություն։ Դնենք մի կողմ։ Ես գալիս եմ դիմակով, պարոն Մանուկյան։ Ձեզ եմ ասում եւ ուղիղ հատուկ եմ եկել այստեղ ձեր աչքերին նայելով ասեմ։ Ես ձեզ ուղիղ այդ օրը ասեցի, ես վատ առողջ եմ, դիմակ եմ դնում, որ դուք չվարակվեք, ոչ միայն դուք, այլ հանձնաժողովի անդամները։ Դուք այդ կտորը չեք դնում ձեր տեսանյութի մեջ, բայց ձեր ելույթը դնում եք, տենց ասեցիք, էլի, տենց ասեցիք։ Այդ տենց չի, ընկեր, ձևը տենց չի։ Դնում ես երկու կողմանին դիր։ Ինչ վերաբեր, ընկեր, կատակ կանես քո ընկերներիդ հետ, լսեցիր։ Կատակ կանես քո շրջապատումդ, չգիտեմ ում հետ որ կգտնես։ Ուրեմն, ինչ վերաբերվում է ձեր նշած ծափ տվողներին, ես կխնդրեմ հարգանքով խոսակ մարդկանց մասին, ովքեր աշխատում են եւ այդ կոչվում է հանդիսատես, այլ ոչ թե ծափ տվողներ։ Այդ ես վստահ եմ, պարոն Մանուկյան, ես ձեզ ճանաչելով, էլի ձեր ընտանիքը, ես վստահ եմ, որ դուք այն մարդկանցից չեք, որ թոշակառուներին կուզեիք տենց ծաղրանքով ներկայացնեիք։ Այդ հաղորդումների մեծ մասին գնում են թոշակառուներ ու գնում են տասնյակ տարիներ։ Համ տնից դուրս են գալի, համ զբաղվում են, 2-3 ժամ էլ հաղորդում են, նայում, մասնակցում են, մի հատ էլ գումար են ստանում։ Չի կարելի, զուտ չի կարելի։ Ընկեր, ուրեմն հեսա հարցիդ կպատասխանեմ։ Հեսա հարցիդ կպատասխանեմ, էդ էլ կասեմ։ Պարոն Սարգսյան, ամենայն հարգանքով։ Հասկացա, լավ, փորձեմ Չէ, արագացնել։ Չէ, խնդրում եմ, Ժորժ ջան, իհարկե տենց բոլորս շեղվեցինք, բայց մի հատ վերադառնանք մեր գառներին, էլի։ Սա Ես թուրքերի ներողություն եմ խնդրում։ արտոնությունների մասին հարցն է, դրա վերաբերյալ, պարոն Սարգսյան ջան, բան կա։ Պարոն Ավենյան ջան, ամենայն հարգանքով էլի Խնդրեմ, լավ, շատ ավարտեք, ես բոլորին թողել ենք, ինչ եղել ու բոլորն էլ այդ նույն տրամաբանության մեջ շեղվել են, էլի, ներողություն։ Ուրեմն, պարոն Զառուկյանը մեկնաբանություններում գրում է, ինդիվիդուում կաստինգ ՍՊ-ն պետական տենդերներ է շահում 2020 թվականից, կա էդի, պահել եմ։ Հիմա ես ստեղից ասում եմ, դու սուտ ես ասում։ Չէ, դու սուտ ես ասում, որովհետև ես հանրային հեռուստաընկերության հետ աշխատում եմ 2000 առնվազն 14 թվականից, պայմանագրի օրինակն էստեղ բերել եմ, եթե պետքա ցույց կտամ։ Չի կարելի հանրությանը խաբել, չի կարելի մոլորեցնել։ Դու խոսում ես բիզնեսի մասին։ Մի րոպե, ես հուսով եմ այնքան ազնվություն կունենաք, նույն ձև հերքումը կգրես, ոնց որ գրում ես ու մեղադրում ես։ Այդ տենց։ Մյուս մասով, կխնդրեմ տեսանյութեր դնելու Ժորժ ջան, դրեք ամբողջական էլ, երբ որ ինչ-որ խոսակցություն ա ալնում, էլի, կիսատ պռատ բաներ պետք չի դնել, ես ասեցի, անցա գնացի։ Այդ կինոների այդ ժանրը թարգենք, էլի, այն որ հերոսը մտավ սենյակ եւ բոլորը պառկած հայտնվեցին վերջում։ Տես չի լինում։ Ինչ վերաբերվում է դիմակին, պարոն Մանուկյան, ես անկեղծ եմ ասում, շատ զարմացած եմ, շատ զարմացած եմ, որ ձեզ այս սովորական բժշկական դիմակը տենց զարմացրեց եւ ուրախացրեց։ Չէ, ախր դուք կարմիր դիպլոմով ավարտած մարդ, գիտական աստիճանների պաշտպանած, ոնց որ դուք եք ասում, էլի։ Ասենք ոնց կարաք չիմանաք սրա նշանակությունը։ Շնորհակալ եմ։ Այլ ելույթներ տուրքերի արտոնությունների վերաբերյալ։ Շնորհակալություն, եզրափակիչ ելույթ ունեք, պարոն Հակոբյան։ Քվեարկություն։